Ողջույն, սիրելի բարեկամներ, ես Նարինե Կիրակոսյանն եմ, լրագրող, և Զարուհին Փոստանջան, Երկիր Ծիրանի կուսակցության նախագահը, և մենք գնում ենք հիմա հայ-թուրքական սահմանի վրա, տեսնենք ինչ հնարավորություն են անում, քանի որ հայտարարվեց կառավարության կողմից, որ երրորդ երկրների համար շուտով կբացվի սահմանը։ Զարուհի ջան, մենք ճանապարհին կկանգնենք և կներկայացնենք, հա, ինչ է տեսնելու։ Մենք ոչ միայն կկանգնենք, կներկայացնենք, նաև կպատմենք, ինչ ենք մենք տեսել այնտեղ, որոշ նկարահանումներ նույնպես մենք կկատարենք, և այդ ամբողջ տեղեկատվությունը մենք կփոխանցենք մեր և հեռուստադիտողներին և այն անձանց, ովքեր հետաքրքրված են, թե ինչ ծրագրեր է իրականացնում այսօրվա գործով այս թուրքական ուղղվածությամբ կառավարությունը։ Եվ անպայման նաև նշեմ, որ անցած անգամ շատերը հարցադրումներ էին դրել, թե այդ ինչ սահմաններ եք նկարում, ուրեմն ձեզ ասեմ, մենք նկարում ենք այն, ինչ թույլատրելի է, դուք հանգիստ եղեք, սիրելի բարեկամներ, մենք ամեն ինչ գիտենք, ինչ կարելի է նկարել, որ օբյեկտը կարելի է նկարել, մի անհանգստացեք, համենայն դեպս շատ շնորհակալություն։ Մենք պարտադիր նկարում ենք այն ամբողջ տեղեկատվությունը, որը ձեզ անհրաժեշտ է, որը դուք պետք է իմանաք, որովհետև այս կառավարությունը տարիներ շարունակ, արդեն 5-րդ տարին է ստեղծել է տեղեկատվական վակում, այսպես, և նաև կեղծ տեղեկատվություն է տարածում, սկսված Նախիջևանյան հատվածում մեր դիրքային այդ գոտու տեղաշարժերից, երբ մենք ունեինք դիրքային սահման, այսինքն դիրքային առավելություն։ Շարգելի հայրենակիցներ, այս պահին մենք գտնվում ենք Մարգարա գյուղ տանող ճանապարհի վրա, ինչպես տեսնում եք, ճանապարհի այս մյուս հատվածում տեղի է ունենում շինարարական գործունեություն, և պետք է ասեմ, մինչև այստեղ գալը ամբողջ ճանապարհի երկու եզրերով ճանապարհի լայնացում էր տեղի ունենում, բարեկարգում էր տեղի ունենում, մենք հիմա ուղևորվելու ենք իհարկե նաև Մարգարագյուղը, որպեսզի այնտեղ տեղում տեսնենք ինչ շինարարական աշխատանքներ և գործնեություն է ծավալվել։ Բավականին մեծ գումարներ է տրամադրվել Հայաստանի կառավարության կողմից այս շինարարական գործնեությունը ծավալելու համար, և այդ շինարարական գործնեության համար այդ գումարները տրամադրվել են մինչև 44-օրյա պատերազմը, այսինքն սա նշանակում է, որ այս ծրագիրը ունի բավականին երկար պատմություն և վաղեմություն, և այս ծրագիրը պատահական ծրագիր չէ, ինչպես և պայմանավորված պատերազմը պատահական չէր, այնպես էլ այսօր այս շինարարությունը պատահական չէ։ Իմ թիկունքում Մասիս Արարատ լեռն է, և այս ճանապարհը գնում է դեպի Մարգարա, այստեղ է նաև երկաթգիծը։ Ինչ տեսա ես Մարգարա գյուղում, որը ունի կամուրջ, որը այդ կամուրջը կառուցվել է դեռ խորհրդային տարիներին, իհարկե նախկինում եղել է կամուրջ, հին կամուրջ է եղել փայտից, բայց այդ կամուրջը շարքից դուրս եկած է եղել, և խորհրդային տարիներին որոշել են նորից կառուցել կամուրջ և շահագործել, բայց այդ կամուրջը դեռ խորհրդային տարիներին չի շահագործվել, և պարզվեց կամուրջը շահագործվել է նորանկախ Հայաստանի Հանրապետության պատմության ընթացքում ընդամենը մի քանի անգամ, և այդ մի քանի անգամներից մեկն էլ վերջերս էր, երբ այդ կամուրջով վերել են հատուկ անցակետ, են տեղադրել այդտեղ անձնագրային նաև անցակետ, և նաև իրերը զննելու հատուկ շարժական անցակետեր, և այդտեղից տեղափոխել են հումանիտար բեռներ դեպի Թուրքիա։ Հիմա մեզ համար շատ կարևոր էր, արդյոք այդ ճանապարհը լինելու է այսպես կոչված այդ միջանց ուղիների տրամաբանության մեջ, թե ոչ, և ինչի համար է այդ ճանապարհը, ինչի համար է այս գլխավոր ճանապարհները վերանորոգվում, բայց գյուղերի միջի ճանապարհները չեն վերանորոգվում, և ինչպիսի
մոտավոր ծառայությունը այնտեղ իրականացվում։ Պարզվեց, որ այդ ճանապարհը ես չեմ կարծում, որ կարող է այդ միջանցքային տրամաբանությանը ծառայի, բայց այնուամենայնիվ այդ ճանապարհը, այդ կամուրջը հնարավոր է մի քանի օր ինչ-որ առիթների համար օգտագործվի, և առիթները ես չեմ կարծում, որ բխելու են հայազգի շահերից, որովհետև ինչ որ տեղի է ունենում այսօր Հայաստանում, դա հասկանալի է, որ կառավարությունը չի անում մեր ազգային շահերից։ Հիմա սա է վիճակը, իհարկե այնտեղ բավականին ոստիկանությունը, գյուղապետարանը, ազգային անվտանգության ծառայության աշխատակիցները լարված վիճակում էին, թե ինչու ենք մենք այցելել գյուղ, ինչ նպատակ ունենք, ինչ ենք անելու, արդյոք նկարահանումներ անելու ենք, թե չենք անելու, ուշացրեցին, որ նկարահանումներ չի ցուցադրվում անել, բայց ես կարող եմ ասել այն, ինչ որ ես տեսել եմ, և կարող եմ հրապարակել ընդամենը մեկ լուսանկար, որը ես չեմ արել արգելված տարածքում, այլ արել եմ ընդամենը գյուղի մեջ գտնվելու ընթացքում, ասեմ ձեզ, որ բավականին պասիվ աշխատանքներ էին այդտեղ իրականացվում, կապված այդ կամուրջը բացելու հետ և կառավարության այն որոշման հետ, որ այդտեղ պետք է լինի պետական եկամուտների կոմիտեի ինչ-որ օֆիս, գրասենյակ, աշխատատեղ, աշխատակետ, չգիտեմ ինչ, բայց դրա համար ինչ-որ հատկացվել է պետության կողմից, բավարար չէ, այսինքն գումարը այն ինչ-որ ընդեղ ես տեսա, ավիրված գրեթե վիճակ է այդ տեղի կառույցների, որոնք կառուցվել են դեռ խորհրդային տարիներից, և կարող եմ ասել, այնպես չէր, որ երևում էր, որ դա ավարտական ինչ-որ և իրապես դեպի Թուրքիա բացվող ճանապարհ է լինելու, այլ հասկանալի էր, որ ինչ-որ մի սահմանափակ միջոցառման համար, սահմանափակ միջոցառումների համար նախատեսված ճանապարհ է լինելու, թե ում համար, ինչ միջոցառումների համար և ինչպիսի ծառայություններ դրանք կարող են մատուցել, այս պահին ես չեմ կարող ասել։ Ահա, Զարուհի ջան, հետ ենք վերադառնում, նորից նույն տեղից մենք որոշեցինք այսպես մեքենայի մեջ։ Ինչ արցանագրեցինք, եզրակացությունը, եթե երկու խոսքով։ Եթե երկու խոսքով, ապա պետք է ասեմ, որ այս ճանապարհը, որը Մարգարայով պետք է իբրև թե գործի, որը գործել էր շուրջ երկու օր, երբ Բեռնապ փոխադրումը տեղի ունեցել Հայաստանի և Թուրքիայի միջև, այդ հումանիտար Բեռնապ փոխադրումը, կարող ենք արձանագրել, որ հնարավոր է որոշ դեպքերում գործի այդ անցակետը, ժամանակավոր բերեն տեղադրեն անցակետի համար պահանջվող բոլոր այդ և սարքերը, և ոստիկանությունը, և անձնագրային բաժամունքը, և այդ սկանավորման ապարատները, և անցկացնեն այդտեղից որոշ բեռներ, չի բացառվում նաև որոշ զորքեր, ի տեղաշարժ լինի կամ ինչ-որ բան, բայց դա քաղաքացիական բնակչության համար ճանապարհ չի լինելու, այսինքն այդ ճանապարհը և այդ կամուրջը չի ծառայելու օգուտ մեր ժողովրդի, սա կարող եմ հստակ ասել, այն ինչ որ այսօր կառավարությունը հայտարարում է, դա հերթական այն կեղծ հայտարարություններից է, այսինքն կեղծիքներից է, որով կապվում են մեր բնակչությանը։ Այսինքն մենք անթափ կեղծ օրակարգերի մեջ ենք, ես կարծում եմ, սովորական մարդը անթատ խապնված է լինում, մենք տնտեսական ոչ մի ուրեմն շահեկան բան չունենք, մենք չունենք ինվեստորների համար հարմար ինչ-որ ծրագրեր, հա, կառավարությունը չի ներկայացնում ու ներկայացնում է, իբրև ճանապարհ ենք բացում։ Իհարկե այդպես է, ճանապարհը չի բացվելու, այնպես չէ, որ քաղաքացիների համար այդ ճանապարհը բացվելու է, բացի այդ հստակ հայտարարված է, որ երրորդ երկրների համար է, այսինքն ձեր համար չէ, երրորդ երկիրը ով է, միայն Ադրբեջանը չէ կարող է երևի այդ երրորդ, մենք չենք կարող ասել որն է այդ երրորդ երկիրը, բայց այնուամենայնիվ հասկանալի է, եթե Հայաստանը չէ շահառուն այդ ամենի, ապա երրորդ երկրի համար ինչու ենք մենք
դառնում ուղակի այսպես կոչված վարձկանների կամ թուրքերի համար տարանցիկ պետություն։ Սա այնպես չէ, այսինքն տպավորությունը է դա, որ այս տարանցիկ երկիր ենք դառնում։ Այո, տպավորությունը, մենք ոչ մի շահ չունենք։ Սա տարանցիկ միջանցք է, այդ միջանցք, որով կարող են անցնել տարբեր պետությունների ներկայացուցիչներ, ինչու՞ չէ նաև վարձկաններ։ Շնորհակալություն։ Առայժմ այսքանը, սիրելի բարեկամներ, ստեսցուն։